Երևանի Ալեքսանդր Թամանյանի անվան ճարտարապետների ազգային թանգարանում բացվեց «Իմ տունն Արցախում» ցուցահանդեսը, որտեղ ներկայացված լուսանկարները արված Արցախի արհեստավարժ և սիրողական լուսանկարիչների կողմից պատմում էին սերունդե-սերունդ իրար փոխանցված պապենական տների մասին, որոնց դռները վերջին անգամ փակեցին արցախցիները ու մեր հողը, մեր հայրենին թողեցին մեր դարավոր թշնամուն։ Մեկ անգամ ևս մենք կորցրեցինք մեր Մասիսն ու Աղթամարը, Վանն ու Ղարսը, իսկ այս անգամ Արցախը, մեր երկրի ամենաչքնաղ հողակտորներից մեկը։ Ցուցահանդեսը տեղի էր ունենում Ռուսաստանից Հայաստան տեղափոխված լրագրողներ Ալեքսանդրա Լիվերգանտի և Յան Շեկմանի նախաձեռնությամբ։ Կազմակերպիչների խնդրանքով արցախցիները ցուցադրության համար տրամադրել էին ոչ միայն իրենց տների լուսանկարները, այլ նաև կիսվել էին իրենց պատմություններով։ Գիտեք, իմ այս պահի էմոցիաները իհարկե այս նկարի հետ կապված չեն, հա, որովհետև այս նկարը ինձ համար մի փոքր էպիզոդ էր, իսկ իրականում իմ էմոցիաները ավելի լայն մասշտաբի հետ կապ ունեն։ Իսկ նկարը նկարել եմ 2020 թվականին, սեպտեմբերի 14-ին, պատերազմից մի քանի օր առաջ, Տողյուղում ես միշտ, երբ որ գնում էի Արցախ, ես միշտ գնում էի Տող, Կատարոյի գործարանը, Կատարոյի, մենք ընկերներ էինք, և ընկերություն էինք անում, և ես անպայման գնում այցելում էի, ու ես Կատարոյի գործարանում նույնիսկ իմ կատարը ունեի, հա, իմ բոչկան ունեի։ Հետո դուրս եկանք, մայրամուտ էր, դիմացի տանն էինք, դիմացի շենքում էինք, տեսնում եք, իսկապես սարյանական գույներ էին այստեղ։ Եսա, նկարը ընդամենը այդքան։ Լուսանկարներից շատերը արված էին իրենց տնից բռնի տեղահանվելուց վերջին օրը, հրաժեշտ տալու պահին, երբ ստիպված էին ընդմիշտ փակել իրենց տան դուռը։ Նկարը ես եմ նկարել, որդիս ա նկարել, մեծ որդիս, մեր տուննա, որը դեռ ավարտված չէ այստեղ, լրիվ, սա 13 թվի լուսանկարա, հետո մենք էլ ենք շարունակել իրեն կառուցելը, շատ լավ պատշգամբ եմ ունեցել փայտյա ծաղիկներով այսպես փակված։ Սիրում էինք մեր տունը շատ և պարբերաբար է նկարվում մեր տունը։ Գիտեք, երևի շատ բան չկա պատմելու, ուղղակի մենք շատ սիրում էինք մեր տունը, մեր ընկերներին և մեր երկիրը, և են բոլոր մարդիկ, որոնք գալիս էին և ուզում էին ճանաչեին Ղարաբաղը, շատ հաճախ մեր տուն էին գալիս, մեզանով էին ոնց որ ծանոթանում Ղարաբաղին, եթե չէին եղել երբևէ, մեզանով էին ճանաչում արցախցիներին, ինչ ասեմ, և այն սերը, որ մենք ունեինք, փոխանցում էինք իրենց։ Կազմակերպիչների խոսքերով ցուցահանդեսի մտահղացումը ծնվել էր դեռևս անցյալ տարվա հոկտեմբերին, երբ արցախցիների տեղահանումից հետո ամեն մարդ մտածում էր, թե ինչպես կարող է օգտակար լինել իր հայրենակիցներին։ Մենք հասկանում էինք, որ միայն նյութականով օգնելը քիչ է, որ միայն դրանով խնդիրը չի լուծվի։ Հանդիպելով ու խոսելով արցախցիների հետ, որոնք ապրում են իրենց տների, կյանքի հիշարժան պահերի ուշերով, ծնվեց լուսանկարները ցուցադրելու գաղափարը, հասարակությանը ներկայացնելու, նրանց հետ կիսելու արցախյան պատմություններն ու պատկերները, որ մեր հասարակությունը տեսնի և մեկ անգամ ևս հասկանա, որ կատարվածը թվերի մասին չէ, այլ անհատների ողբերգությունը։ Դահլիճում միախռնված լեզուների միջից լսվում էր նաև արցախյան բարբառը։ Հասեցեք, ստեղ այս մեր թուրնը, թուրունը, ստեղ վեր հաց ենք լալ տխեիս, այս իմ ուրեմն մորքուրիս տղանա, Սամվելը, ուրեմը էտո նպատարստի է, ստեղը, էտո ռեն էլ ստեղ էլ կյում ալալ մաս, էտ կյում ենք մկին են ալալ կյող լկացած էտո ռեն, ու դժբախտաբար էտ բոմբան եկալա աղդամա, եկալա թուշին հասը ստեղ ընգալ, և ինքը դի վիրավորվալա, բայց յուր անաշկը նրջին, ուրեմն մեր թութե ծառերը, 19 թութու ծառերը, ստի յուրանց այդ արմատնեն են նլել երգին քիշիս, ու այդ ուրը մաման լվացալել ուրեմը թրջոց դրած, այդ լվացնել
sti siptag lente chkek sti sakh et tsarren ira tona tsarun vam bats si shat surrealism mi hat nkaralal uremen enkan shat a ni yekal ver et daze sakh zilbezil bayara u et uremen et pastoren et lala prastinya hat et tipa de dialnik tipe neralal ka kuchi kuchi lentechka lentechka sti ka khanalal armatneri ya u armatneri girginkin lal ishis եվ ինքը տատեսала ուրեմն 45 րոպե քշի իսելալ վեր կրակայի սինելալ ուրեմն մաման դուսա եկալ իմ մամա լաուրան դուսա եկալ մամա մամա շտերս մկրան ուրան լոխսեսնել մամա որև հետև իմ տատիկին անում ավնելալ սես էտա տակա իերարխիա բլա ուրեմն ասала մամա մամա ինքնել դկաման սենա տվալ հա լաուրա ստեղում Այդ խստեղս, բախստեղս, տանին քեզ քինիմ դոկտոր ցենտամ ասա հարկավեր չի մտաղանին։ Տոնս աշկե մյուլքես աշկե սրճին ծրև եկավ, ես էլ ուզում չում ապրեմ։ Այս ֆոտոպատմությունները լավագույն արխիվներն են մեր օրյա պատմության, որը վառ պահելով գուցե մի օր կկարողանանք ետ բերել մեր հայրենի հողը, Արցախը։